Ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ ալիք։ Ես սկսում եմ հերթական նոր վլոգը։ Ինչպե՞ս եք, հուսով եմ դուք շատ լավ եք, մեր մոտ ամեն բան կարքինը, շնորհակալություն, ես եւս շատ լավ եմ։ Ու սկսում եք նոր վլոգ, ձեզ էլ մաղթում եմ սիրելիներս հաճելի ու գեղեցիկ օրվա ավարտ եւ իհարկե բարի ընդունվեին չգնացինք։ Ժողովուրդս, ուրեմն, մեր մոտ կեսօր է, այդպես ժամը 1-ի կողմերը, ու ես հիմա իջնում եմ մինչ աշխատանքը սկսելը, իջնում եմ կենտրոն, որովհետև պետք է գնեմ իմ, ասենք, աշխատանքի հետ կապված գրքեր, երաշտական գրքեր, նոտաներ, տետրեր ու որը որ, ասենք, իմ մոտ պակասում, այսինքն իմ մանկապարտեզի վարիչը ինքը տրամադրել է միանշանակ, բայց ոչ բոլորն է տրամադրել ու այդ իսկ պատճառով մի քանի բան պակասում է ու ես որոշեցի գնամ, որպեսզի ունենամ այն ամեն ինչ, որ ինձ անհրաժեշտ է իմ բալիկներին, այսպես ասած, ուրախացնելու, սովորեցնելու համար։ Բուտուրիկներս այնպես որ տեսնեմ էլի որտեղից ձեզ կմիանամ։ Ժողովուրդ ջան, ուրեմն տեսեք, զգացեք մեր մոտ ինչ հիանալի եղանակա, երևի կզգաք, արև, տաք, պլուս 20 այսօր, շատ տաք եղանակա, ընդդիր այսպես ասած, ու ուզեցի ձեզ հետ կիսվեմ, տեսեք, այսպես մեր փողոցներնա, այդպես, ու տեսեք, թե ինչ հիանալի եղանակա, դե ինչպես միշտ, ասեցի ձեզ հետ կիսվեմ։ Ուրեմն կոնտինենտում ենք, սուրճ ենք ուզում խմել, երեկոյա մեր մոտ, երեկոյան ժամը 8-ի կողմերը, ես նստեմ, ամուսինս մինչև սուրճը կբերի հենա, մինչև սուրճը բերիմ, խմենք մեր սուրճը, երեկոյան, տանը չես ինչ, որ հավես չի լինում խմելու, այստեղ խմենք, ոյ, ես էլ եսպես, ձեզ համար նկարեմ կոնտինենտը, սա դեղադուննա կոնտինենտի, այնտեղ էլ արդեն ինքը մթերային բաժինն է, ահ, դա սա էլ ամուսինս, գնացինք, ասում է տեղափոխվի, այստեղ նստենք, ահա, սա էլ մեր սուրճը երեկոյան, ահա, տեսեք, գնացինք, դե մենք վայելենք սուրճը, ես էլ միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ ցույց տամ շոփինգ, մի փոքրիկ շոպինգ ենք արել, այսինքն դեն շատ մեծ գնումներ չեն, մի երկու բան ենք վերցրել, ուզում եմ ցույց տամ, թե ինչ ենք իսկեն ձեզ հետ, թե ինչ ենք վերցրել, ասեմ, որ երեխեքս ուզում էի խանութում նկարեի, բայց ցավոք սրտի երաշտությունը անենց բարձր էր, որ դա գիտեք, որ եթե չգիտեք, ապա ասում են, որ YouTube-ը դա ցավոք սրտի չի թողնում ու ես դա չեմ կարող, դրա համար այսպես, ուրեմն գնացինք, ուրեմն եկեք ցույց տամ սկզբից ամուսնուս, տեսեք, սա վերցրել ենք ամուսնուս, գոյսից, տեսեք, գոյսից, ուրեմն, հիմա բացեմ ու բացենք առաջին, այսպեսի գեղեցկություն, տեսեք, ամուսնուս երևի տեսնում եք այսպես, ինք այսպիսի կեղեցկությունը, ամուսինը շատ հավանեց ու ասեմ, որ գոյեսում 50% սեղջ էր, հիմա եթե ցույց տամ նաև գինը, 50% սեղջ, տեսեք, հիմա ցույց տամ նաև, տեսեք, իրա հին գինը 109 եվրո 90 ցենտ, իսկ ակցիայով վերցրել ենք 55 եվրո 90 ցենտ, նո 56 եվրո, այսպես ասած, դեմ ինքը շատ հավանեց, հակա, որ շատ էսպես, չգիտեմ, լավնա շատ, սա ամուսնուս, ենք էլ ավտուրս եմ վերցրել, զարա այդ, այս չեկերնը, նաք պետամ արտորին այսպեսի սպորտային տաբատ, ամենասովորական սպորտային տաբատն է, այսպես ինքը այսպես ու կապույտ-գույն, ինքը այսպես աշատ նախընտրում, Արտուրս տեսեք, ուրեմն եւս ակցիայով ենք վերցրել, նայեք, ուրեմն 40 եվրո, իջել էր 15 եվրո, այսպես գեղեցկություն, լուզա էլի կապույտ-գույն, առանց ոչ մի բանի, այսպես սովորական, այսպես, այսպեսի եւս հավանեց Արտուրս, ու հիմա էլի ձեզ համար գինը ցույց կտամ, ահա, տեսեք, ինքը իրա հին գիննա, 7 եվրո 95 ցենտ, ու իջել էր 2 եվրո 99,
դիտել մեր փոքր գնումներ ժողովուրդից։ Ինձ համար ես էլ եմ ուզում ինձ համար տաբատ վերցնել, բայց ցավոք սրտի իմ չափսով ռազմերով չկար, ես էլ եմ ուզում գոյես վերցնել, պես սպորտային ոճի մեջ, բայց ցավոք սրտի չկար իմ չափսի, որոշեցինք տեսնենք մի փոքր ու շատ գնամ, արդեն կվերցնեմ, ուզում եմ ես էլ տաբատ շալվար եւ այսպես ասած տաբատ ու սպորտային ոճի մեջ ու բլուզ եւս այդպես, այնպես որ այսքանն է, էլի անպայման ձեզ կմիանամ։ Ժողովուրդս, ուրեմն խոհանոցում եմ եւ ուզում եմ պատրաստել իմ տղամարդկանց համար մի հատ այսպիսի համեղություն, այսինքն սմբուկով եմ պատրաստելու, հենց ինքը սմբուկով շատ անչափ համեղ ու հետաքրքիր ուտեստ եմ պատրաստելու, ուրեմն մեզ շատ բաղադրիչներ անհրաժեշտ չեն, ուրեմն սմբուկ, այսինքն քանի հատ որ դուք ցանկանում եք, նախընտրում եք, ես 3 հատ եմ վերցրել, ուրեմն այստեղ մեզ համեմունքներնա, ուրեմն աղ, կարմիր պղպեղ եւ սև պղպեղ, եւ այստեղ ունեմ ալյուր եւ իհարկե 2 հատ հավքիտ ձու ու վերջ, ու տապակելու ենք դիթայուղի մեջ, այսինքն գազօջախին տապակելու ենք, այսպես ասած, դիթայուղի մեջ, դե ինչ, անցնենք արդեն պատրաստմանը, գնացինք։ Ձեզ հետ մեր վերջնական սմբուկները տեսք ինչպես է ստացվել, ստացվել է այսպիսի անչափ համեղ խրթխրթան սմբուկը դիթայում, այսպես ստացվում է աղջիկներ ջան, անչափ համեղ է ստացվում, որովհետև իմ տղամարդիկ շատ այսպես նախընտրում են, դուք կարող եք վրան ավելացնել, չգիտեմ, կանաչի, սող, ինչ որ դուք նախընտրում եք, բայց ես չեմ այսինքն ավելացնում, որովհետև իմ տղամարդիկ հենց այսպես են սիրում ու նախընտրում, ամուսինս եւ տղաս, այնպես որ դուք եւս պատրաստեք ու համոզված եմ, որ ձեր ընտանիքի անդամները կգնահատեն եւ գոհ կմնան, որովհետեւ ստացվում է անչափ համեղ սմբուկը, այս տեսքով ստացվում է, այս ընտարբերակով ստացվում է շատ համեղ, այնպես որ փորձեք դուք եւս, դե ինչ, իմ տղամարդկանց բարի ախորժակ, դուք եւս պատրաստեք, փորձեք եւ համոզված եմ, որ գոհ կմնաք։ Սիրուններս, ես իմ գեղեցկության սրահում եմ եկել եմ անելու նոր մանիկյուր մատնահար դարում, ասեմ որ ոնց տեսնում եք հիմա ոչ մի հաճախորդ չկա եւ դրա պատճառով ես որոշեցի ձեզ համար նեկ կարել, որպեսզի դուք եւս ցանոթանաք թե ինչ տեսք ունի այն, ու ոնց տեսնում եք ինքը այսպիսի հաճելի միջավայրա, գեղեցիկ հաճելի, ու ասեմ որ ես այստեղ գալիս եմ մոտ արդեն մի քանի տարի է, նախ շատ սիրում եմ ու մեր տանը շատ մոտ է ու ես ահա որ շատ սիրում եմ, եւ իհարկե բոլոր աշխատողները իրենց վարպետներն են իրենց գործում, այս տիպ պատճառով այստեղ ուղակի հիանալի
մտնոլորտա եւ հիանալի աշխատողներ են։ Ես ահա շատ սիրում եմ։ Իսկ եթե ձեզ հետաքրքրում է, ասեմ, որ գները այս գերացության սրահում համեմատաբար մաչել են, այսինքն ես մանիկյուր անում եմ գելիլակ, մանիկյուր անում եմ 15 եվրո, հաշվի 15 եվրո արդեն երկար տարիներ է, ունքերը եւս այստեղ ներկել եւ այսինքն հանել եւ մի փոքր ձև տալ եւ այսպես ազած ներկել արժե 35 եվրո, դա իսկ նորմալ է, ոչ այդքան թանկ։ Այնպես որ դե ինչ գնացինք ձեզ բարի դիտում։Ժողովուրդս, ուրեմն ես դուրս եկա գեղեցկության սրահից ու չեմ համբերում տանը ձեզ ցույց տամ, ուզում եմ հենց հիմա ձեզ ցույց տամ այս պահին, տեսեք ինչ ստացել եմ, ինչ այսպիսի գեղեցիկ գույն, շատ միանգամից բաց երանգից անցանք մի փոքր մուքին, չգիտեմ, ես շատ հավանել եմ, ինչպես միշտ իմ մարտահարդարի հետ միասին ենք ընտրում մենք գույները ու գնահատեք ժողովուրդս, մեկնաբանություններում գրեք, տեսնեմ հավանում եք թե չէ։ Так, ժողովուրդ ջան, ես լիդլում եմ ամուսնուս հետ միասին, վերցնենք մեղր։ Ոյ, դել հեռու են դրել։ Տեսեք գինը 2.49 է։ Իմ սովորական մեղրից։ Գնացինք, տեսնենք ուրիշ ինչ ենք վերցնում։ Հացաբուլկեղենի բաժինը, ժողովուրդս, երևի ես այս բուլոճկաներից վերցնեմ 9 ցենտ այս սրանցից։ Արտուրի համար մի 2 հատ հեսա վերցնեմ։ Так, ժողովուրդ ջան, հատել մակարոն վերցրեցի ու բուլոճկաներ 4 հատ ու այստեղ մենք մեղրն է, հիսա տեսնենք ու ուրիշ էլ ինչ են ուզում։ Վերցնենք նաև հես ամուսինս վերցնում է սուքարանի թուղթ։ Ժողովուրդ ջան։ Դա, ժողովուրդ ջան։ Ուրեմն սրան գինը, արժե գինը ցույց տամ ձեզ 2.49 է։ 2 եվրո 49 ցենտ։ Так, գնանք, пойдём сливочное масло тай возьмём։ Ուրեմն վերցնեմ նաև վարսակի փաթիններ, ուրեմն այստեղ վարսակի փաթիները 69 ցենտ է, ժողովուրդ։ Այս սրանցից եմ միշտ վերցնում, այս սրանցից, կապույտներից 2 հատ։ Սրանք լավ են կապույտ, համեմատած դեղինի, ես միշտ կապույտն եմ վերցնում, գնացինք։ Ուրեմն ժողովուրդ, մենք էլ ուզում ենք վերցնենք դիմակները։ Դիմակ վերցնենք, մեր դիմակները ինչ-որ տունում ունեի, բայց վերցրել էր այս 25 հատը, այս քոլկը զայդ 25 շտուկ։ 25.99 եվրո 84։ Ես սրանից վերցնենք 25 հատ, մեծ հերիք է։ Բավարար է։ Գնանք пойдём ещё посмотрим, да, гнатик. Ժողովուրդս, այս մարգարիններից վերցնեմ 1 եվրո 19 ցենտ ժողովուրդ գինը։ Այս սրանցից է 1-1 պետք է գալի տուն, այլի։ Վերցնում եմ այս սրանցից, գնացիք։ Ուրեմն ժողովուրդ ջան, Aldi-ից ենք վերցնում մեր թեյերը, արդեն դուք գիտեք, ծանոթ եք։ Տրուբեչկաներով թեյերը արժե 99 ցենտ, Արտուրի համար, գնացիք, տեսնենք էլ ինչ ենք վերցնում։ Так, ուրեմն վերցնում ենք այս մեր ջրից գազով ջուր 1 եվրո 39 ցենտ։ Գնացինք։ Եվ վերցնում ենք մեր պանիրից, որից որ միշտ ես վերցնում եմ Արտուրի ու ամուսնուս համար 1 եվրո 99 ցենտ 400 գրամ։ Ուզում եմ ժողովուրդ ջան, մի հատ էլ ալուր վերցնեմ, բայց ես վերցնում եմ այս ալուրից, տեսեք այստեղ բաց է, այս սրանից է սա։ Ասեմ, որ այս սրանք շատ լավն են։ Ահա որ լավն են շատ, ու ես հավանում եմ հենց իմ իննը ալզից։ Լավ, ամուսինս կհանի։ Սա իդի, пожалуйста, помоги вот такую муку. Վտեշի դա, пожалуйста։ Մի ձերքով չկարողացա ամուսինս հանի։ Դա մի շատ գրիտ է, բոլը ոտ է։ Մի հատ էլ ես ալյուրից կվերցնեմ, սրանք գինը կարծեմ ես սա 69 ցենտ, 69 ցենտ ու շատ լավն է։
խմոր ստացվում է ընդեր։ Սիրելիները, ուրեմն ես ամուսինս 3 օր ամեն մոտ, ասեմ, այտենց 8-ի կողմերն է ժամը, եկել ենք ջունգով, գործեր ունենք, վերջացեցինք ու հիմա ինչպես միշտ մեր սիրելի սրճարանում ստաց, վայելում ենք մեր սուրճը, արդեն գիտեք, մենք ինչ սուրճ ենք նախընտրում ես ու ամուսինս, այնպես որ, էլի անպայման ձեզ կմիանամ հիմա։ Ահա ժողովուրդ ջան, սա էլ մեր սուրճը։ Ես ինչպես միշտ խմում եմ դարչինով, ամուսինս առանց դարչինի շաքարավազով։ Ես առանց շաքարավազ ու իհարկե դարչինով, այնպես որ խմենք մեր սուրճը, վայելենք ու անպայման ես էլի ձեզ կմիանամ, միանշանակ։ Սիրուններս, ես գեղեցկությամբ էլ ավարտեմ իմ այսօրվա վլոգը։ Ես ձեզ բոլորին անչափ շատ սիրում եմ, շնորհակալ եմ, որ դուք կաք իմ կյանքում, նաթեք խաղությամբ, կհանդիպենք, պակա-պակա։